Բարև ձեզ։ Հարցեր պահանջարկի հերթական հաղորդումն ենք սկսում։ Հիշեցնեմ, որ հարցերը ուղում ենք բոլոր նրանց, ովքեր հայտ են ներկայացրել մասնակցելու հունիսի 20-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններին և դրանով իսկ հավակնում են դառնալ պատասխանատու այսօր բոլորիս հուզող բազմաթիվ հարցերի համար։ Հիշեցնեմ նաև, որ շարքի նախաձեռնությունը մեդիա կենտրոնին, իսկ այսօրվա հաղորդման հյուրը Ազգային ժողովրդավարական ԲՎՌ կուսակցության ընտրացուցակի առաջին համար Վահե Գասպարյանը։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան, ես այստեղ պետք է նաև նշեի, որ իմ զրուցակիցը բժիշկ է, սրտաբան է, սրտային վիրաբույժ է։ Ու առաջին հարցը հենց այստեղից։ Ինչո՞ւ ո՞նց եք համատեղում, եթե համատեղում եք, կամ ինչու՞ թողեցիք վիրաբուժությունն ու ընտրեցիք քաղաքականությունը։ Թող ամպագորգոր չհնչի, բայց պատերազմի օրերին, երբ ես իմ պարտքը կատարում էի Սիսիանի հոսպիտալում կամ Զանգեզուրի կայազորային հոսպիտալում, ես դրանից հետո վերադարձա լրիվ այլ մարդ և հասկացա, որ մեզանից յուրականչուրը գոնե ինչ-որ այս ինչ-որ կարճ պատմական ժամանակաշրջանում պարտավոր է մի կողմ դնել իր անձնական առօրյա խնդիրները և զբաղվել երկրի շենացմամբ, մեծ պատկերացնում եք ինչ կլինի, եթե բոլոր մասնագետները այդպիսի որոշում կայացնեն։ Ես պատասխանեմ տալիս ինձ համար, ես որոշեցի, որ ավելի լավ է մի որոշ դադար տաս և նպաստես քո համեստ ուժերի ներքո երկրի կառուցմանը, ազգային երկրի կայացմանը, որում հետո հանգիստ խղճով և ուրախ սրտով կաշխատես արդեն ըստ քո մասնագիտության և խղճի խայտ չես ունենա, որովհետև այս համակարգում, այս երկրում և առողջապահության այս համակարգում դու ոչ հաճույք և բավարարություն ես ստանում և ոչ էլ քեզ ապահով ես զգում, որովհետև երբ դու մտնում ես վիրահատարան, օրինակ, եթե վիրաբուժների մասին է գնում խոսքը և քո վիրահատությունն ես կատարում, բայց գիտես, որ սահմաններում այսպիսի վիճակ է տիրում կամ երկիրը օր-օրի գնում է դեպի կործանում, գոնե ես չեմ կարող հանգիստ մտքով դառնալ։ Անպայման կվերադառնամ երկրի ազգային իշխանության ձևավորումից հետո։ Ընտրություններից հետո կվերադառնամ։ Չգիտեմ, դա երբ կլինի, ես կարծում եմ, որ այնքան հեռու չի այդ բաղձալի օրը, մենք մեր ուժը հայտարել է քաղաքական սարդարապատ և ասել ենք միշտ, որ մեր վերջնական նպատակն է ձևավորել ազգային իշխանություն, անցնել անցումային շրջանով, անցումային կառավարության ձևավորմամբ, երբ այդ կառավարությունը պիտի անցումային շրջանի տրամաբանությունից և պահանջներից բխող կետերը իրագործի կյանքի կոչի, դրանք են իրավաքաղաքական գնահատական նախկին ռեժիմին, անցումային արդարադատություն, լյուստրացիա քաղաքական տնտեսական գործակալական, նոր սահմանադրություն, նոր օրենսդրական ընտրական օրենսդրություն և նոր կուսակցությունների մասին օրենք։ Դրանից հետո, դա մոտավորապես մեր պատկերացմամբ պիտի տևի 1-ից 1.5 տարի, դրանից հետո արդեն կանցնեն հիրավի թափանցիկ ընտրություններ, արդար, որոնք արդեն կձևավորեն հիրավի ազգային ժողովը, և որը կարտացոլի արդեն ազգային քաղաքական դաշտը։ Մենք այսօր Գասպարյան, ներողություն, այս ամեն ինչը, որ դուք ասացի, քաղաքական սարդարապատ, դրա իրագործում, հաղթանակ այս ուղղությամբ, դրանք բոլորը հունիսի 20-ի ընտրությունների արդյունքներից են կախված։ Ոչ, հունիսի անկախ նրանից դուք կհայտնվեք խորհրդարանում թե չէ, միևնույն է, այս ընթացքը շարունակվելու է։ Ուրեմն տեսեք, մենք քաղաքական սարդարապատը հայտարարել էինք դեռևս փետրվար ամսին և բռնել էինք ճանապարհ ժողովրդին մոբիլիզացնելու և մեր ծրագիրը կյանքի կոչելու։ Դրա համար մենք նախատեսել էինք տարբեր սցենարներ, սկսած տարբեր ուժերի երկխոսությունից և կոնսենսուսային որևէ մի անձնտրելուց որպես ժամանակավոր վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո,
որը որ կձևավորի այդ անցումային կառավարությունը։ Դա չստացվեց։ Դա չստացվեց։ Հետո մենք ասացինք, որ քանի որ դա չի ստացվի, մենք ընտրում ենք եւ գիտակցելով պահի լրջությունը եւ վերցնելով մեզ վրա այդ պատասխանատվությունը քաղաքական, մենք ընտրում ենք ժողովրդին մոբիլիզացնելու եւ ժողովրդի կամքը պարտադրելու ճանապարհը, երբ ժողովրդի կամքի պարտադրմամբ պիտի ներկա խորհրդարանը ընտրեր, դա էլ չստացվեց, եւ դա այս սցենարն էր, որը իրագործեց նույն այս Նիկոլ Փաշինյան 2018 թվականին, երբ Սերժ Սարգսյանի խորհրդարանը նրան ընտրեց որպես վարչապետ, ցավոք սրտի մեզ չհաջողվեց ժողովրդին անհրաժեշտ քանակությամբ մոբիլիզացնել Երևանի հրապարակներում, դրան համար կար օբյեկտիվ պատճառ, ժողովրդի ընկճված վիճակը եւ այլն, եւ սակայն մարտի 16-ի մեր մոսկովյան պայմանագրի 100-ամյակի նվիրված շրընդալից հանրահավաքից եւ ջահերից երթից հետո բառացիորեն 2 օր անց Նիկոլ Փաշինյանը հայտարարեց երկրում արտահերտ ընտրություններ անցկացնելու մասին, որը որ մեր խորին համոզմամբ պատվեր էր Կրեմլից եկած, որտեվ Կրեմլում հասկացան, որ տեղի է ունենում զարթոնք, ազգային զարթոնք։ Մասնակցում եք այդ ընտրություններին։ Ես գալիս եմ դրան։ Ես գալիս եմ դրան։ Եվ մենք ասացինք, որ մենք դեռ ժամանակ ունենք մինչև այդ ընտրությունները որոշելու համար կմասնակցենք թե ոչ։ Մենք շարունակեցինք գնալ մեր ընտրած ճանապարով, եւ երբ եկավ ժամանակը, որ մենք պիտի որոշենք, մենք որոշեցինք մասնակցել ընտրություններին, սակայն ոչ թե որպես նպատակ, այլ որպես միջոց նպատակին հասնելու համար։ Ինչ հասա նշանակում, սա նշանակում է, որ մենք այս ընտրությունների, արտահերտ ընտրությունների սցենարը ընդունեցինք որպես մեզ նետված մարտահրավեր, եւ մենք որոշեցինք մասնակցել այս ընտրություններին, որպիսի անցնելով խորհրդարան, խորհրդարանի հարթակը եւս օգտագործենք մեր պայքարի համար, այսինքն մեր հիմնական պայքարը շարունակելու է մնալ Երևանի հրապարակներում, սակայն խորհրդարանի հարթակը հավելյալ մեր համար հնարավորություն կլինի ժողովրդի համար հասանելի եւ լսելի լինելու համար։ Շնորհակալ եմ։ Հայտ եք ներկայացրել խորհրդարանական ընտրություններին մասնակցելու ինչ ակնկալիքներ ունեք, դատելով նրանից, որ ի վերջո որոշում կայացվեց որպես կուսակցություն մասնակցելու ընտրությունների, և ոչ թե որպես դաշինք, որի շեմը հաղթահարման համար անհրաժեշտ ավելի բարձր է, սպասելիքները շատ մեծ չեն, իրատեսական են, կարելի է այսպես ասել, հա։ Այո, ազգային ժողովրդավարական բևեռը վերկուսակցական շարժում է, միավորում է, որը ստեղծվել է 2020 թվականի մայիսին, և որի հրճակագրում գրված են հենց այն կետերը, որը ես նշեցի որպես նպատակ և որպես այդ մարդկանց միավորող գաղափար, սակայն մենք գիտենք, որ մեր այս ընտրական օրենսգիրքը ընտրությունների համար մասնակցելու թույլ տվություն է տալիս միայն կուսակցություններին կամ դաշինքներին։ Հետևաբար, եթե մենք որոշում ենք մասնակցել ընտրություններին, ապա պիտի լինենք կամ կուսակցություն, կամ դաշինք։ Մենք ընտրեցինք կուսակցության ձևաչափը ցածր շեմի առաջի հերթին պատճառով, մեր կյանքը չբարդացնելու համար, սակայն ազգային ժողովրդավարական բևեռը գրանցվեց որպես կուսակցություն, զուտ ընտրելով կուսակցության ձևաչափը որպես գործիք, զուտ ընտրությունների համար մասնակցելու գործիք, բայց իր էությամբ մեր շարժումը մնում է վերկուսակցական միավորում։ Բայց այնուամենայնիվ հստակեցնեմ, 7% ակնկալիք չունեք, դատելով նրանից, որ դաշինքից հրաժարվել եք։ Եթե ընտրությունները անցնեն արդար եւ մեզ տրված ձայները անաչառ հաշվեն, ես վստահ եմ, որ 7%-ից ավել մենք կհավաքենք, դատելով մեր համակիրների օրորի աճից, սակայն պետք է այնուամենայնիվ իրատես լինենք եւ հասկանանք, որ մենք գործ ունենք գաղութային համակարգի հետ, գործ ունենք Մուկուչյանի ղեկավարած այս ընտրական համակարգի հետ, որը ցույց է տվել արդեն նախկին ընտրություններում իր այսպես կոչված անաչառությունը,
Դրա համար մենք որոշեցինք, նորից եմ ասում, դաշինքի ձևաչափին գերադասեցինք կուսակցական ձևաչափը, որպեսզի ավելի հեշտ անցանելի շեմին։ Նախընտրական շրջանում կուսակցությունը մենակ է մասնակցում ընտրություններին։ Ընտրություններից հետո արդեն որևէ միավորում ստեղծելու հնարավորություն կա, որևէ ուժի հետ կոալիցիա կազմելու հեռանկար տեսնում եք։ Դա կապված է նրանից, թե որ ուժը մեր հետ միավորվելու ցանկություն կկազմի։ Ձեր ցանկությունից կախվածի։ Մեր ցանկությունը կախված է նրանից, թե որ ուժը կցանկանա մեզ հետ դաշնակցել։ Դուք ում եք բացառում։ Բացառում եմ հենց դրա համար մասին ախոսքը, ես բացառում եմ եւ նախկին եւ ներկա որևէ ուժ, այսինքն թե նախկին իշխանությունները ներկայացնող որևէ ուժ, թե ներկա ապիկար իշխանությունները, որովհետև նրանք ցույց են տվել, որ իրենց էությամբ նրանք ազգային չեն, նրանք ապազգային են։ Պատիվ ունեմին համարում եք նախկին, Քոչարյան դաշնակին համարում եք նախկին, իշխանությունը գիտենք ով է, այդ դեպքում ով է մնում, Լուսավոր Հայաստանն է մնում ձեր հնարավոր… Ոչ, Լուսավոր Հայաստանը եւս համարում ենք նախկին, այո։ Այդ դեպքում ով է մնում ձեր հավանական գործընկերը խորհրդարանում։ Հավանական գործընկերներ կան, այնուամենայնիվ օրինակ չենք բացառում համագործակցություն եվրոպական կուսակցության մեր գործընկերների հետ։ Ներկայացնեք եվրոպական կուսակցությունը, խոսքը Տիգրան Խզմալյան, Ռուբեն Հախվերդյան, երրորդը չեմ հիշի հիմա։ Կիներ, այո, մի խոսքով։ Բայց Ռուբեն Հախվերդյան, Տիգրան Խզմալյան ձեր միավորումից դուրս եկած ուժեր են։ Այո, հիմա իրենք դուրս են եկել խորհրդարանական ընտրություններից հետո միավորվել։ Իրենք դուրս են եկել, սակայն գաղափարապես մենք գտնվում ենք մեկ խրամատում։ Պարոն Խզմալյանի ղեկավարած եվրոպական կուսակցությունը եւս կողմնակից է երկրի ապագաղութացման եւ չասեմ արևմտամետ, որովհետեւ դա չի նշանակում, որ մենք արևմտամետ ուժենք կամ հակառուսական ուժենք, մենք կողմնակից ենք իրավի ինքնիշխան պետություն ստեղծելու, որը ինքը պիտի որոշի, թե ում հետ իր շահերը համընկնում են եւ ում հետ նա պիտի դաշնակցի։ Պարոն Գասպարյան, գրեթե բոլոր ուժերը կարևորում են այդ ինքնիշխանությունը եւ առաջին հերթին հենց դա են նշում, այնուամենայնիվ։ Այո։ Ինքնիշխանությունը նշում, այնպես որ այս առումով թերևս միակը չեք, որ ասում եք ոչ արևմտամետ, ոչ ռուսամետ, այլ հենց ինքնիշխան։ Այո, ցանկացած այսպես ասենք վատ գործ ներկայացվում է, որ դա արվել է լավ նպատակներով եւ այլ եւ այլ։ Եվ հետո այնտեղ, երբ որ նրանք ներկայացնում են իրենց որպես ազգային ուժ, դուք պիտի նայեք, թե որքանով նրանց նրանք իրենց անցած ճանապարով ապացուցել են, որ այդպիսին են։ Գեղեցիկ խոսքեր, կներեք, գեղեցիկ խոսքեր կարող են ասել բոլորը, գեղեցիկ գաղափարներ, նպատակներ, խոստումներ տալ, սակայն օգտվելով առիթից շատ լավ հարց եք տալիս մեր ժողովրդին, ես հիմա դիմելով ցանկանայի կոչ անել, հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, դուք լսեք ոչ թե ով ինչ է ասում, ինչ է խոստանում, այլ նայեք առաջի հերթին, թե որքանով այդ մարդը իր անցած ճանապարով ապացուցել է, որ նա իր այսպես հրճակած գաղափարների կրողն է, եթե մարդ ասում է, որ ինքը ազգային է, բայց իր անցած ուղում դա բազմիցս հակառակն է արել, տվել է երկրի գույքը պարտքի դիմաց։ Հակակարոզ եք անում, պարոն Գասպարյան։ Հակակարոզ չեմ անում, ես առանց կոնկրետ անուններ տալու օրինակ եմ բերում, թե ինչպես կարելի է ասել մի բան, անել հակառակ բան։ Պարոն Գասպարյան, բայց այս դեպքում ստացվում է ոնց որ թե դուք միայն ձեզ եք համարում ազգային ուժ, եւ մեկ էլ Տիգրան Խզմալյանին այս կուսակցությանը։ Ես համարում եմ ազգային ուժեր այն ուժերը, ովքեր որ իրենց անցած ճանապարով կենսագրությամբ Եվ դրանք շատ չեն, ապացուցել են, իհարկե շատ չեն։ Կիսագաղութային երկրում ազգային ուժերը շատ չեն կարող լինել, որովհետև նրանց հալածում են, նրանց ֆիզիկապես նույնիսկ որոշ դեպքերում ոչնչացնում են, նրանց աշխատում են հեռու պահել քաղաքական դաշտից։ Պարոն Գասպարյան, Սասնա ծռերը ձեր միավորման մեջ քանի տոկոս է կազմում։ Սասնա ծռերը ազգային ժողովրդավարական բևեռի մաս կազմող գործիչներն են։ Սասնա ծռեր կուսակցության շատ անդամներ կամ համակիրներ նաև մասնակցում են ազգային ժողովրդավարական բևեռին, բայց դա չի նշանակում, որ ազգային ժողովրդավարական բևեռը դա հենց Սասնա ծռերն են։ Լավ։
Անդրադառնանք անվտանգության խորհրդի Երևանիստում վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի առաջարկին, դա արդեն հանրությանը հայտնի է, ի պատասխան այս կամ այսպես հաջորդիվ այս առաջարկին Բևեռը հանդես եկավ հայտարարությամբ կոչ անելով միավորվելու, ես ուզում եմ շատ հակիրճ ներկայացնել ձեր առաջարկությունը և հետո ոնց եք պատկերացնում դա։ Շատ հակիրճ առաջարկության բովանդակությունը ուղղակի։ Բովանդակությունը հետևյալն է, նախորդ հանրահավաքում իր ելույթում պարոն Սեֆիլյանը ասեց, որ ելնելով օրհասական պահից և գիտակցելով պահի լրջությունը, մենք կոչ ենք անում, ինքը դա կոչեց ժամանակավոր զինադադար քաղաքական ուժերի միջև, և միավորվել մեկ գաղափարի շուրջ, դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, երկրի սահմանների պաշտպանության խնդրով, այդ խնդիրը լուծելուց հետո նորից վերադառնալ քաղաքական պայքարի։ Մենք դիմեցինք բոլոր, անխտիր բոլոր ուժերի նման առաջարկով, կոչով, խնդրանքով, և այդ տեքստը տվեցինք, որպեսզի ստորագրեն, արդյունքները գոհացուցիչ չեն, ինչպես և սպասվում էր, արդյունքների մասին կզեկուցենք այսօր մեր հանրահավաքի։ Եվ նաև դուք առաջարկում եք նորից Նիկոլ Փաշինյանի համախմբելու պահանջել Նիկոլ Փաշինյանի հեռացումը, բայց որևէ ուժ չի միանում և դուք էլ որևէ ուժի չեք միանում, այդ դեպքում չի ստացվում, որ ինքնանպատակ հայտարարություններ են արվում։ Ոչ, ինքնանպատակ չի, մենք ասել ենք և ասում ենք, որ գոնե մեր ուժը համոզված է, որ լինում են պահեր, երբ պիտի ներկուսակցական կամ միջկուսակցական, այսինքն քաղաքական այդ պայքարի թողուբողը մի կողմ դրվի և բոլոր ուժերին միավորի մեկ գաղափար, երկիրը փրկել օր առաջ, բայց մեր պարտքն է, որպես ուժ գոնե հանդես գալ նմար կոչով, իսկ եթե այդ կոչը ականջալուր չեն լինում մեր գործընկերները, դա արդեն իրենց որոշելիքն է, բայց մենք գոնե մեր խիղճը հանգիստ կլինի, որ մենք դա էլ փորձեցինք։ Դուք էլ եք խոսում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին դիմելու անհրաժեշտության մասին, բայց այս օրերին իրավաբանները, միջազգային իրավունքի մասնագետները արդեն խոսում են նաև այն մասին, որ դա շատ արագ գլուխ եկող խնդիր չէ, դրա համար գործընթաց է պետք, դրա համար փաստաթղթեր հավաքել է պետք, դրա համար, չգիտեմ, լուրջ աշխատանք է պետք։ Չի ստացվում, որ դա ավելի շատ հեռանկարում, ինչ-որ հեռանկարում արվող քայլ է, որ այս պահին լուծում չի առաջարկում։ Տեսեք, մենք ունենք մեկ սցենար, որը որ մեր կառավարությունը արդեն դիմել է այդ սցենարին, խոսքը գնում է ՀԱՊԿ-ին և Ռուսաստանին դիմելու մասին, որտեղ մենք ՀԱՊԿ անդամ պետություն ենք և Ռուսաստանի հետ ունենք դաշնակցային պայմանագիր և այլն, արդեն 10 օրից ավել նման դիմումը եղել է և ոչ մի արդյունք չկա։ Մյուսը մնում է հենց այս սցենարը, մենք որպես… Ուղղակի սա քայլ է, որը մնացել է, բայց որ քանով ակտնավետ կլինի… Սա միակ քայլ է և նախագահ Մակրոնը, Ֆրանսիայի նախագահ Մակրոնը իր նախաձեռնությամբ զանգեց վարչապետ Փաշինյանին, առաջարկեց այդ սցենարը, հետևաբար Ֆրանսիայի նման երկիրը մեզ հուշում է, որ ձեզ մնում է այս լուծումը, որտև որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, որպես անկախ պետություն գոնե թղթի վրա, Հայաստանը այդ իրավունքը ունի, երբ կատարվում է քո սահմանների վրա ոտնձգություն, դու պարտավոր ես դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ասելու, որ դու ունես այսպիսի խնդիր, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդը արդեն պիտի ձեռնարկի անհրաժեշտ քայլեր։ Հիմա որ մեր կառավարությունը ենթադրենք ընդունի այդ առաջարկությունը, որը այլ քաղաքական ուժերի կողմից եւս արվել է, եւ հանդես գա այդ նախաձեռնությամբ, դիմի ՄԱԿ-ին, սա կարելի ձեզ ընդունել որպես Մակրոնի արված առաջարկի ի կատարածում։ Փաստացի այդպես կլինի, և մենք միայն դա կողջունենք, որտև նորից եմ ասում, սա հարցի խաղաղ լուծման միակ տարբերակն է։ Ես չեմ կարող Փաշինյանի տեղը որոշել, կարծես նրանք էս վերջերս սկսել են նման բանի մասին խոսել, այսինքն այդ սցենարը չբացառել, տա աստված որ լինի։ ՀԱՊԿ-ի մասին խոսեցիք, եթե դու գաք իշխանության, մենք դուրս կգանք ՀԱՊԿ-ի կազմից։
Մեր ուժը հայտարարել է եւ հայտարարելուց բացի մենք նամակով դիմել ենք ԱՄՆ կառավարությանը, դեսպանին, դեսպանատուն դիմելով ԱՄՆ կառավարությանը, խնդրելով քննարկել Հայաստանին ԱՄՆ ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի կարգավիճակ տրամադրելու հարցը։ Ավելին ասեմ, մենք հիմա սկսել ենք ստորագրահավաք մեր հայրենակիցների շրջանում եւ ոչ միայն հայաստանի քաղաքացիների, այլ նաեւ մեր սփյուռքահայ հայրենակիցների շրջանակում եւ առաջարկել ենք նրանց պատասխանել երկու հարցերի։ Առաջինը, համաձայն եք, որ Հայաստանը հռչակի առաջին հանրապետության իրավաճորդությունը, եւ համաձայն եք, որ Հայաստանը ստանա ՆԱՏՕ-ի ոչ անդամ ԱՄՆ գլխավոր դաշնակցի կարգավիճակը։ Բայց արդեն դիմել եք, ինչքան հասկացա։ Այո, մենք դիմել ենք եւ ԱՄՆ դեսպանատունը մեզ պատասխանեց, որ ԱՄՆ-ն պատրաստ է աշխատել թե Հայաստանի կառավարության եւ թե Հայաստանի ժողովրդի հետ։ Այստեղ մենք շատ կարեւոր ազդակ մեսիջ տեսանք առայն, որ եթե ժողովուրդը հրապարակներում լինի ակտիվ եւ հրապարակներում իր բազմամարդ հանրահավաքներով ցույց տա իր կամքը եւ իր ձայնը բարձացնի, ապա ԱՄՆ-ը ականջակ լուր կլինի։ Ինչ վերաբերում է այդ կներեք, ես այդ կարգավիճակի մասին մի քիչ մանրամասն ասեմ, որովհետեւ դա կարեւոր է շատ։ Ուրեմն դա դեկլարատիվ կարգավիճակ չէ, դա շատ կոնկրետ եւ լուրջ կարգավիճակ է, որը ԱՄՆ-ը տրամադրում է այն երկրներին, որոնք դա ցանկանում են։ Շատ արագ, եթե ՆԱՏՕ-ի անդամակցելու համար օրինակ հարկավոր են շատ ու շատ պրոցեդուրաներ, դու պիտի ստանդարտներին մոտեցնես քո բանակը եւ այլ եւ այլն, դու պիտի սահմանային խնդիրներ չունենաս քո հարևանների հետ եւ այլն, եւ պիտի անցնեն շատ ու շատ տարիներ, միչեվ դու դառնաս ՆԱՏՕ-ի անդամ, ապա այս կարգավիճակը կարելի է շատ հեշտ ստանալ, եթե Հայաստանը, օրինակ Հայաստանը դիմի պաշտոնապես որպես պետություն ԱՄՆ նախագահի հրամանագրով, դա արվելու է հաշված ամիսների ընթացքում։ Եվ այդ կարգավիճակը այսօրվա դրությամբ ունեն 18 երկրներ, որոնցում Իսրայելը, Հարավային Կորեան, Ճապոնիան, Բրազիլիան, Եգիպտոսը, Ավստրալիան, այսինքն սա շատ լուրջ կարգավիճակ է։ Պարոն Գասպարյան, այսինքն եւ այլն դրանք է հապկի։ Այո, հապկից դուրս են գալիս։ Այո, հապկից մենք պիտի դուրս գանք, որովհետեւ հապկը մեռելածին կառույց է, հապկը բազմիցս ապացուցել է իր անգործությունը եւ պատերազմի օրերին։ Այո, Արցախը, Պուտինը ասաց, որ Արցախը Ադրբեջանի տարածք չէ, դրա համար Ռուսաստանը չի կարողացել օգնել եւ այլն, չնայած դա էլ այդպես չէ, նա անկեղծ չէ, որովհետեւ Հարավային Օսյան եւ Աբխազիան եւս անկախ չէին, դրանք համարվում էին Վրաստանի տարած, իսկ միջազգային օրենքի այո, բայց ասածս այն է, որ ՀԱՊԿ-ը ապացուցել է իր անգործությունը եւ պատերազմի օրերին եւ հիմա Սյունիքի Գեղարքունիքի դեպքերում, եւ մենք պիտի օր առաջ ՀԱՊԿ-ից դուրս գանք եւ ստանանք ԱՄՆ-ի այդ կարգավիճակը։ Հիմա ուզում եմ հասկանալ, դուք այդ կարգավիճակը ստանալու համար դիմել եք եւ հետո նոր պատրաստվում եք ստորագրահավաք կազմակերպել, ժողովրդի տրամադրություն հասկանալ, գուցե պետք էր սկզբում հասկանալ, ժողովուրդը ուզում է հասարակությունը։ Մենք դիմեցինք որպես ուժ, որպես բևեր, որովհետեւ մենք որպես ազգային ժողովրդավարական բևեր դա ցանկանում էինք եւ դիմեցինք։ Հետո մենք նախաձեռնել եւ ստացանք պատասխան, ես ձեզ ասեցի։ Հետո նախաձեռնում ենք հիմա հանրահավաք, որպեսի ԱՄՆ-ին ցույց տանք, որ բացի ԱԺԲ-ից նման ցանկություն ունի նաև հայ ժողովուրդը կամ նրա մասնակցի այդ հանրահավաքին, որ ցանկությունը արդեն մտածեք շոշափել։ Եթե մեզ հաջողվի, իսկ ես դրանում չեմ կասկածում, որովհետև շատ ակտիվ է հիմա այդ ստորագրավակը ընթանում, եթե մեզ հաջողվի կարճ ժամանակահատվածում մի քանի 100,000 ստորագրություն հավաքել, դա կլինի անվիճելի ապացույց։ Եվ ինչքան մարդ հանրահավաքներին, դա էլ ասեք, որ ասենք ցուցանիշ կլինի, որ եթե այսքան մարդ գալիս է հանրահավաքի, ուրեմն կողմ են այդ կարգավիճակին։ Չէ, հանրահավաքի գալը եւ կարգավիճակին կողմ լինել դա տարբեր մարդ է, բան է, մարդը կարող է կողմ լինել այդ կարգավիճակին ստորագրել, բայց ինչ-ինչ պատճառներով հանրահավաքի չգալ, դրանք տարբեր բաներ են։ Ես նորից եմ կրկնում, եթե մեզ հաջողվի կարճ ժամանակում, իսկ ես դրամ չեմ կասկածում, մի քանի 100,000 ստորագրություն հավաքել, դա կնշանակի, որ հայ ժողովրդի գերակշիռ մասը գիտակցա, այսինքն
այսպես ասեմ, չափահաս գիտակից զանգվածի մեծ մասը ցանկանում է այդ կարգավիճակը ձեռք բերել և կյանքն է դա ստիպում, որտեղ մեր ժողովուրդը ևս տեսնում է ՀԱՊԿ-ի անգործությունը և Ռուսաստանի անգործությունը։ Մի քանի 100 հազարը միայն Մի քանի 100,000 Հայաստանի քաղաքացի, որովհետև մենք մտադիր ենք, նախ ասեմ, որ մենք այդ ստորագրավակը անցկացնում ենք հանրաքվեին 100 բոլոր պահանջներից եւ կանոններից ելնելով, այսինքն մարդիկ լրացնում են իրենց բոլոր տվյալները, անուն, ազգանուն, հայրանուն, այո, անձնագրի տվյալներ, անձնագրային տվյալներ, հեռախոսի համար հասցե եւ այդ արդյունքները իրենց իրավական ուժով համադրելի կլինեն հանրաքվեին։ Հիմա ես ուզում եմ խոսենք Արցախի խնդրի մասին։ Ազգային ժողովրդավարական բևեռը ինչպես է պատկերացնում Արցախի ապագան։ Ադրբեջանական կողմը հայտարարում է, որ այս խնդիրը այլևս կարգավորված է։ Մենք երբեմն խոսում ենք Արցախի անկախությունը ճանաչելու մասին։ Ձեր կուսակցությունը շատ կոնկրետ ունի պատկերացում քայլերի հաջորդականություն Արցախի հետ կապված։ Ուրեմն Ադրբեջանը եւ Ալիևը ասում են, որ Երևանն էլ է ադրբեջանական քաղաք, իսկ Սևանը ադրբեջանական լիճ է, թողենք թե նրանք ինչ են ասում, ղալաթ են անում։ Ինչ վերաբերում է Արցախի հարցի, այստեղ մենք արմատապես տարբերվում ենք մնացած ուժերից, որովհետեւ մենք վստահ ենք, որ 30 տարի շարունակ Արցախի հարցի լուծումը տարվել է սխալությամբ։ 30 տարին փորձենք թնել մի կողմ, այլ 31-րդ տարում անելիքը կոնկրետ ո՞րն է լինելու։ Չեմ ուզում նորից վերադառնալ հանցալու։ Չէ, ես չեմ վերադառնում, ես ասում եմ, որ եթե միչև հիմա մենք Արցախի հարցի լուծումը տեսել ենք ազգերի ինքնորոշման եւ Արցախի անկախության ճանապարհով, իսկ մենք դա համարում ենք կեղծ գաղափար, որը Կրեմլի հրահանգով մեզ պարտադրվեց Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած և հաջորդ ղեկավարների օրոք ևս, որովհետև դա մեզ նախշեղեց մեր միացման գաղափարից, և երկրորդը ասելով ազգերի ինքնորոշում, մենք ինքներս մեզ գցում ենք ծուղակի մեջ, որտեղ դա ենթադրում է Արցախի բնակչության ինքնորոշումը լղիմ տարածքի վրա, Ստալինի գծած այդ լղիմ տարածքի վրա, իսկ լղիմը շրջապատող բոլոր մնացած շրջանները արդեն դառնում են այսպես անվտանգության գոտի, օկուպացված տարածքներ, որոնք ենթակայ են վերադարձման։ Մենք ասում ենք, որ ասելով Արցախ, մենք նկատի ունենք Լեռնային Ղարաբաղի ամբողջ այդ տարածքը, ներառյալ Քաշաթաղը, Քարվաճառը, այսինքն այդ 7 շրջանները եւ ներառյալ Գարտմանք։ Մենք ասում ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի լեգիտիմ միջազգային հանրության կողմից հաստատված սահմանները որոշվել են Փարիզյան խաղաղ կոնֆերանսի հատուկ հանձնախմբի զեկույց առաջարկով 1920 թվականի փետրվարի 24-ի որոշմամբ, որի տակ դրված է ԱՄՆ, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի, Ճապոնիայի ստորագրությունները, եւ ըստ այդ սահմանների Հայաստանի Հանրապետության անկախտելի մաս են հանդիսանում Արցախը, ներառյալ այդ 7 շրջանները եւ Գարտմանքը, այսինքն Դաշտային Արցախը եւ Նախիջևանը։ Դա միակ լեգիտիմ Հայաստան-Ադրբեջան սահմանն է, որը ճանաչվել է միջազգային հանրության կողմից։ Հիմա քայլեր ասեք, պարոն։ Քայլեր ասում եմ, ասում եմ, բացատրելով գալիս եմ։ Ես ուզում եմ մանրամասն բացատրել, որ մեր ժողովուրդը հստակ հասկանա ինչի մասին է խոսքը։ Կոնկրետ քայլերի ուղղմամբ։ Կոնկրետ քայլերը, բայց պիտի բացատրես կոնկրետ քայլերը ինչ հիման վրա են արվում։ Երբ որ մենք ասում ենք ազգային ինքնիշխան պետություն ստեղծելուց հետո Հայաստանը պիտի հրճակի իրեն որպես առաջին հանրապետության իրավահաջորդ, դա չենք ասում, որ Հայաստանը դա անի դեկլարատիվ եւ մենք բարձր տրամադրություն ունենանք։ Իրավահաջորդությունը առաջին հանրապետության ենթադրում է հենց դա, որ մենք վերատիրանում ենք առաջին հանրապետության իրավունքներին, լեգիտիմ իրավունքներին, որոնք վերաբերում են Հայաստան-Ադրբեջան սահմաններին։ Այս սահմանները, որոնց մասին հիմա խոսում է Ալիևը եւ որոնց սահմանազատման, սահմանանշման պայմանագիրը պարտադրվում է հիմա Նիկոլ Փաշինյանին, դրանք
խորթային Հայաստանի սահմաններն են, որոնք գծվել են Ստալինի օրոք եւ որոնք լեգիտիմ չեն։ Միջազգային հանրությունը այս սահմանը չի ճանաչել։ Դրանք խորթային միության ներքին վարչական սահմաններ են։ Ինչի է Ադրբեջանը այսպես շտապում։ Շտապում է, որովհետեւ Պարոն Գասպարյան, ներողություն, նախընտրական շրջան է եւ ձեզանից ակնկալում են ոչ թե պատմական վերլուծություն։ Պատմական վերլուծություն չեմ անում, ես խոսում եմ հարցի, ասում եք, որ սահմանները գծեցին, ինչ սահման ենք նախատեսում, իրավահաջորդության մասին խոսեցինք առաջին հանրապետության։ Ռեալ մեխանիզմներ, կարող եք 2-3-ը կոնկրետ ասել։ Սա քայլ համար 1, քայլ համար 1, այս է եմ ասում, քայլ համար 1։ Հայաստանը հրճակում է առաջին հանրապետության իրավաճորդությունը, քայլ համար 2 դիմում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին խնդրանքով, որպեսզի միջազգային հանրությունը մեզ օգնի եւ մեր արմատյան դաշնակիցները մեզ օգնեն կատարել սահմանազատումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ըստ միջազգային հանրության կողմից ընդունված փաստաթղթերի։ Երրորդ քայլ չկար։ Երրորդ քայլը արդեն ենթադրում է, որ սահմանը պիտի ճանաչվի ըստ այդ փաստաթղթերի, դրանից են կողմերը։ Կարող եմ ենթադրել, որ ամբողջությամբ խզում ենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Ոչ, ես տենց բան չասեցի։ Ես ասում եմ, կարող եմ ենթադրել։ Ես տենց բան չասեցի։ Իսկ ինչպես են լինելու մեր հարաբերությունները այդ դեպքում։ Ռուսաստանը, իմ խորին համոզմամբ եւ ոչ միայն իմ խորին համոզմամբ, միջազգային հանրության, այսինքն միջազգային քաղաքագետների եւ ռուս, հենց ռուս քաղաքագետների համոզմամբ կանգնած է լրջագույն փոփոխությունների առջեւ։ Պուտինյան ռեժիմը նկատի ունեմ։ Եվ դրանից հետո կախված նրանից, թե ինչ երկիր կձևավորվի այնտեղ, կախված կլինեն մեր հարաբերությունները։ Եթե դա լինի ժողովրդավարական երկիր եւ այդ երկիրը արդեն պատրաստ լինի Հայաստանի եւ իր մնացած բոլոր հարևանների հետ կառուցել իրավահավասար գործընկերային հարաբերություններ, մենք միայն դա կողջունենք։ Բայց ներկա Ռուսաստանը, Պուտինյան Ռուսաստանը վարում է հակահայկական, կայսերապաշտական քաղաքականություն, որը հակասում է հայկական ազգային շահերին, որին մենք դեմ ենք։ Եվ էլի կոնկրետ ինչ-որ պատասխան, եթե հնարավոր է, մեր գերիների վերադարձի հարցը, ո՞նց եք պատկերացնում, պարոն Գասպարյան։ Գերիների վերադարձի հարցը մենք պատկերացնում ենք, որ միջազգային հանրությունը և միջազգային հանրության ուժերի ճնշման ներքո Ռուսաստանը վաղթեուշ ստիպված կլինի զիջել եւ մեր գերիները կվերադառնան։ Ինչի եմ ասում Ռուսաստանը, որովհետեւ մեր գերիները պահվում են Ռուսաստանի կողմից, ոչ թե Ադրբեջանի։ Ես կասկած չունեմ, որ ցանկության դեպքում Վլադիմիր Պուտինի մեկ զանգով այդ տղաները ազատ կարձակվեն, կասկած չունեմ։ Այդ տղաները հիմա հանդիսանում են ոչ թե գերի, այլ պատանդ, որոնց պահելու միջոցով, շանտաժի միջոցով Ադրբեջանը եւ նրան թիկունք կանգնած Պուտինյան Ռուսաստանը ցանկանում են վերջի փաստերը մեր աչքի առջև են։ Մեր աչքերի առջև են Ռուսաստանի Դուք երբևից է լսել եք Ռուսաստանի գերիների հարցում որևէ հայտարարություն, դատապարտող, պահանջող եւ այլն։ Մենք լսել ենք բազմաթիվ հայտարարություններ ԱՄՆ-ի կողմից, Ֆրանսիայի կողմից, սենատորների, ԱՊԴ դեպի նախագահի մակարդակով։ Իսկ հայտարարությունները ընդհանուր առմամբ այն բոլոր երկրների կողմից, որոնք նշեցիք, թեկուզ միջազգային կառույցների կողմից, որոնք էլի եղել են, բավարար են, թե դրանք ընդամենը հայտարարություն են ու այսքանով կարելի է ավարտել, այսքանով ավարտվում են։ Ես չեմ կարծում, որ Ջո Բայդենի կամ Մակրոնի կամ Պուտինի հայտարարությունները դրանք ընդամենը հայտարարություններ են։ Իսկ ինչ քայլեր են հաջորդել դրանց գործնական։ Գիտեք, մեր ժողովուրդը սովորաբար ասում է, որ Պուտինը շատ հզոր է, Պուտինը ամենակարողն է եւ Պուտինը ամեն ինչ կարող է։ Այդ դեպքում ինչի Պուտինը չի լուծում գերիների հարցը։ Ես կներեք, ձեզ հարց եմ տալի, բայց իմ հարցի մեջ կա ձեր հարցի պատասխանը, որովհետև նրանք ցանկանում են գերիների հարցը լուծել միայն ստանալ վերջի զիջումները ստանալուց հետո։ Այդ զիջումները պիտի լինեն սահմանի ներկա այս խորհրդային սահմանի, վարչական սահմանի ճանաչումը, դելիմիտացիան այսպես կոչված, եւ մեղրու միջանցքը։ Եթե ռուսական իշխանության այս գործընթացը կասեցնեք, հա՞,
Որ գործընթաց։ Դելիմիտացիայի, սահմանազատման։ Ես ասեցի մեկիչ, ոչ, գործընթացը ոչ թե կկասեցնենք, այլ այդ գործընթացը կկատարենք միջազգային հարթակներում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի եւ միջազգային դուրս կգա օրակարգի։ Միջանցքի հարցը մենք կկասեցնենք, որևէ միջանցք մեղրու տարածքով բացառվում է։ Մենք հորիզոնական միջանցքի փոխարեն կկառուցենք ուղահայաց միջանցք։ Եվ հիմա ձեզ ասեմ, որ եթե հավանաբար դուք հետևում եք եւ տեսել եք, որ արևմուտքի շահերից բխում է Սյունիքի տարածքով անցկացնել կոմունիկացիաներ, այսինքն երկաթգծի ավտոճանապարհների կոմունիկացիաներ, որոնք կկապեն Պարսից ծոցը Սև ծովի հետ։ Այսինքն Հնդկաստանը, Պարսկաստանը, Վրաստանը, Եվրոպական միությունը եւ ԱՄՆ-ն շահագրգռված են Կովկասում ճանապարհների նման ճարտարապետությամբ։ Այսինքն կրկին Սյունիքով, բայց լրիվ այլ տրամաբանությամբ, լրիվ այլ ուղությամբ։ Այն միջանցքը, որի համար հիմա պայքարում է Ադրբեջանը, Ռուսաստանը, Թուրքիան, պիտի միացնի Ադրբեջանը Նախիջևանի հետ եւ սպասարկի այդ Չինաստանի այդ գոտի մեկ ճանապարհ, միացնի Միջին Ասիան Կասպից ծովի Ադրբեջանի Նախիջևանի Թուրքիայի միջոցով դեպի Սև ծով եւ Եվրոպա, եւ դա հակասում է հայկական շահերին եւ արևմուտքի շահերին եւ Պարսկաստանի եւ Հնդկաստանի։ Դրա մասին եղել են բազմիցս հայտարարություններ, Պարսկաստանում Հնդկաստանի դեսպանը, Հնդկաստանի շատ պաշտոնյաների եւ արևմտյան գործիչների, եւ արդեն հենց դա է, որ արևմուտքին բերում է Կովկաս, եւ երբ որ մենք ասում ենք, որ արևմտյան մեր դաշնակիցների շահերը համընկնում են Հայաստանի շահերի հետ, հենց դա նկատի ունենք։ Ես կարծում եմ դուք կհամաձայնեք, պարոն Գասպարյան։ Ոչ, մենք հայամետ ունենք։ Ոչ, ոչ, կրկին անգամ ոչ։ Նախ ավարտելով նախկին հարցի պատասխանը, ասեմ, որ ԱՄՆ դեսպանի Սյունիք այցը պատահական չէր։ 3 թե 5 օր նա մնաց այնտեղ եւ իր այցի հենց գլխավոր մեսիջը դա էր, որ Սյունիքը պիտի մնա որպես Հայաստանի ինքնիշխան հատված եւ ելնելով իմ այդ վերնշածից։ Ինչ վերաբերում է արևմտամետ կամ հակառուս, ես նորից ուզում եմ շեշտել, որ մենք հայամետ ուժենք եւ մենք ուզում ենք, որ Հայաստանը ինքը որոշի, որ երկրի հետ իր շահերը համընկնում են եւ որ երկրի հետ։ Հիմա եթե դա արևմուտք է, մենք չդառնանք արևմտամետ։ Մենք ասում ենք, որ մենք լինելով ինքնիշխան Հայաստանի կողմնակից, այսինքն եթե դուք որոշում եք, որ դուք Պողոսի հետ պիտի ինքերություն անեք, դուք դրանով չեք դառնում Պողոսամետ։ Դուք ձեր շահերից ելնելով ինքերություն եք անում Պողոսի հետ, այլ ոչ թե Մարտիրոսի։ Սա գիտեք այն պիտակներն են, որ չէ, ես սա շատ ցավոտ եմ ընդունում, որովհետեւ գիտեք չէ, որ հանդրության մեջ կա այդպիսի հանրությունը շատ հեշտ այդ պիտակները կպցնում է մարդկանց եւ քաղաքական գործիչներին, այդ պիտակները հանրությանը գիտենք որտեղից են տրամադրում, սորոսական, արևմտամետ, հակառուսական, չգիտեմ, ռազմատենչ, տերորիստ, մարդասպան, ունեցեք ձեր ուղեղը, ձեր տրամաբանությունը։ Պարոն Գասպարյան, եւ ունենանք մեր բանակը ավելի հզոր։ Ուզում եմ հաջորդ հարցս բանակի վերաբերյալ տալ։ Դուք ո՞նց եք պատկերացնում մեր բանակի այս դժվար վիճակից դուրս գալու հնարավորությունները։ Վերականգնման խնդիր կա, ուժերի համալրման խնդիր կա, եւ ֆինանսական, եւ տեխնիկական, եւ մարդկային։ Ունեք այսպիսի քայլեր, ինչպես եք դա պատկերացնում։ Մեր ուժը տարիներ շարունակ մշակել է ազգ-բանակ կոնցեպցիան, որի մասին հիմա մանրամասն ժամանակի սղության պատճառով չեմ խոսի, միայն կասեմ, որ ԱՄՆ-ի այդ դաշնակցի կարգավիճակը ստանալուց հետո եւ մեր արևմտյան դաշնակիցների հետ սերտ համագործակցության հնարավորություն ունենալուց հետո մենք իրական հնարավորություն կունենանք հայկական բանակը վերազինելու 21-րդ դարի պահանջներին հարիր զենքով, զինամթերքով, տեխնոլոգիաներով եւ այլն։ ԱՄՆ այդ դաշնակցի կարգավիճակը ենթադրում է զենքի մատակարարում, համատեղ զորավարժություններ, զենքի համատեղ արտադրություն ամերիկյան զենքի Հայաստանի տարածքում, որը ենթադրում է նաեւ
աշխատուժի, աշխատատեղերի բացում եւ այլն եւ տեխնոլոգիաների ներմուծում Հայաստան։ Այնպես որ մենք պիտի ունենանք 21-րդ դարին համապատասխան վերազինված բանակ, իսկ դա հնարավոր է միայն ու միայն արևմուտքի հետ սերտ համագործակցության համար։ Հիմա էլի ասեք պրոարևմտյան ուժը։ Ոչ միայն պրոարևմտյան, բայց մեր պատմությունը, մեր բանակի պատմությունը, որը տարիներ շարունակ Ռուսաստանի հետ համագործակցության արդյունքում եւ 30 տարի մենք համագործակցել ենք Ռուսաստանի հետ եւ ռուսական զենքի վրա ենք հույս դրել։ Եղել ենք ռուսամետ, բոլոր ուժերը եղել են ռուսամետ, ձեր բաներից օգտվելով, բնորոշումներից օգտվելով, եթե այդ տերմիններով խոսանք, նախկինները եւ ներկինները ռուսամետ են։ 30 տարի մենք եղել ենք Ռուսաստանի հետ։ Նրանք հիմա խոսում են, չէ, չէ, մի հատ թույլ տաք ես ավարտեմ այս խոսքը, նրանք հիմա խոսում են, որ մենք պիտի սերտացնենք, մեր կներեք 30 տարի մենք Ռուսաստանի հետ չենք եղել, նոր պիտի Ռուսաստանի հետ սերտացնենք։ Լավ։ Ձեր կարծիքով կանայք պետք է ծառայեն բանակում։ Ըստ ցանկության։ Ըստ ցանկության։ Ինչպես Իսրայելում։ Իսկ ծառայության ժամկետը պետք է կրճատվի։ Ես ռազմական գործի մասնագետ չեմ եւ դժվարանում եմ հիմա այդ հարցին պատասխանելու։ Կարծում եմ, որ դա մեր ռազմական գործի մասնագետները կորոշեն, եթե հնարավորություն լինի կրճատելի առանց պաշտպանունակության կորստի, ապա ինչու ոչ, եթե այդ հնարավորությունը լինի, բայց ազգ բանակ կոնցեպցիան ենթադրում է, որ ռեգուլյար բանակին զուգահեռ երկրի բոլոր քաղաքացիները կանանց ներառյալ պիտի հնարավորություն ունենան եւ պարտավորված լինեն այս կամ այն կերպ նպաստելու բանակի հզորացմանը։ Շվեյցարիայի օրինակը բերեմ, մարդիկ անցնում են իրենց զինվորական ծառայությունը, որից հետո իրենց տանը, իրենց պահարաններում պահվում է իրենց զենքը եւ համազգեստը։ Բարոն Գասպարյան, դատա իրավական բարեփոխումների մասին խոսենք։ Այս իշխանությունը կարևորում է շատ վետինգի իրականացումը, բայց այո, արդյունք չտեսանք։ Դուք էլի մտածում եք, որ պետք է վետինգ իրականացնել։ Անպայման, ես ասեցի, որ մենք հանդես ենք գալիս անցումային արդարադատության եւ լուստրացիայի օկտին, որը ենթադրում է, ես ասացի, քաղաքական, տնտեսական, գործակալական եւ այդ լուստրացիան պիտի վերաբերի նաեւ դատաիրավական համակարգին։ Նպատակը ո՞րն է լինելու այդ լուստրացիայի։ Նպատակը այն է, բացահայտել։ Կլինեն մարդիկ, ովքեր որ կպատժվեն, ընդհուկ միջև քրեական պատիժ ըստ գործած մեղքի, այսինքն անցումային արդարադատություն ասելով մենք ենթադրում ենք եւ քրեական պատասխանատվություն եւ այլ տեսքի պատասխանատվության եղանակներ, կլինեն մարդիկ, ովքեր որ պարզապես կզրկվեն որոշ ժամկետով պաշտոններ զբաղացնելուց։ Իսկ կոնկրետ դատավորներ, դատարաններ, այստեղ ինչ եք նախատեսում անել։ Ես ասացի, լուստրացիայից հետո մենք պիտի դատավորների եւ դատարանների ինստիտուտը համալրենք ամբասիր կենսագրություն ունեցող մասնագետներին։ Բայց գիտեք չէ, որ դա խնդիր է, դրա մասին խոսվել։ Եթե Սպյուրքի ներուժը օգտագործենք, բացարձակ խնդիր չի լինի։ Եվ մեր երիտասարդների ներուժը։ Դուք կասկածում ենք, որ ունենք բավականաչափ փորձի պակաս, գիտեք ոնց, եթե մարդը փորձի պակաս ունի, բայց ինքը ազնիվ է, ինքը գրագետ է իր մասնագիտական ворակներով, ապա փորձը շատ հեշտ ձեռբերելի քարծ է, բայց մենք նաև ունենք շատ նաև փորձված մարդիկ, ազնիվ ամբասիր կենսագրության, որոնք այս կամ այն պատճառներով, չբացելով փակագծերը, դուրս են մնացել այդ համակարգից։ Մեր զրույցի ընթացքում խոսեցիք ընտրական օրենսգրքի փոփոխությունների մասին։ Ուզում եմ հասկանալ, դուք նախատեսում եք նոր ընտրական օրենսգրքի ընտրական համակարգի փոփոխություն, այսինքն համամասնական 100%-անոց համամասնականից հրաժարվել։ 100%-ով, այո, համամասնական համակարգ ըստ կուսակցության ցուցակների, բայց այստեղ դա մնում է ամբողջությամբ։ Այո, պիտի մնա, եւ այստեղ ամենակարևորը Սպյուրքի իրավունքների վերականգնումն է, եթե դուք հիշում եք 90-ականների վերջից, հոկտեմբեր 27-ից հետո կամաց-կամաց սկսեցին արհեստական խոչընդոտներ դրվել մեր Սպյուրքայ քաղաքացիների առջև, քաղաքացիության ժամկետ եւ այլ ընտրելու իրավունք, պաշտոններ զբաղեցնելու իրավունքից զրկելու մասին։ Սպյուրքահայությունը հավասար իրավունք պիտի ունենա
քաղաքացիություն ստանալու, ընտրելու, ընտրվելու եւ իրավունքներ եւ պարտավորություններ ունենալու Հայաստանում եւ լիարժեք կերպով մասնակցելու Հայաստանի ներքաղաքական կյանքին։ Իսկ սահմանադրության փոփոխություն, երկրում կառավարման համակարգի փոփոխություն, խորհրդարանականից նորից վերադարձ նախագահական, կիսանախագահական, այսպիսի մեր այս սահմանադրությունը գրվել է Սերժ Սարգսյանի օրոք և հարմարեցվել է մեկ անձի համար, որի արդյունքում մենք այսօր ունենք սուպեր վարչապետի ինստիտուտ։ Փոխելու ենք այսինքն։ Անպայման։ Պիտի լինի բալանսավորված սահմանադրություն, իշխանության բոլոր թևերի ճկուն բալանսավորմամբ, այսինքն օրենսդիր, այսինքն դա ինչպիսի կառավարում է լինելու, կիսանախագահական։ Դա էական չի իմ կարծիքով, որովհետև եթե դու ունես բալանսավորված սահմանադրություն, լինի դա նախագահական թե վարչապետական համակարգ, բայց եթե այդ համակարգը բալանսավորված է, օրինակ ԱՄՆ-ում նախագահական համակարգ է, բայց բալանսավորված է կոնգրեսով, սենատով, կան վարչապետական համակարգեր Իտալիայում, Գերմանիայում, որոնք ևս բալանսավորվում են գործադիր, օրենսդիր իշխանության այդ բալանսի միջոցով եւ դատական եւ չորրորդ իշխանության, այսինքն եթե դու ունես սահմանադրականություն, բալանսավորում եւ ստեղծում ես պայմաններ արդարընտրությունների համար, որի արդյունքում ազգային ժողովում ներկայացված ուժերը եւս միմյանց բալանսավորում են եւ մեկ ուժի մոնոպոլիա չի լինում, ինչպես 30 տարի շարունակ ՀՀՇ, ԿՊ ուժի մոնոպոլիա ունենք եւ խորհրդարանը դառնում է վարչապետի փաստորեն կամակատար, այդ հարցերը լուծվում են։ Քաղաքացիական հասարակության մասին, պարոն Գասպարյան, ըստ ձեզ ժողովրդավար երկրում քաղաքացու կերպարը ինչպիսին է։ Ժողովրդավարական երկրում քաղաքացին պիտի բոլոր իրավունքները ունենա իր ձայնը արտահայտելու բոլոր միջոցներով, ցույցեր, պիկետներ եւ այլն եւ այլն, այսինքն քաղաքացիական հասարակությունը որևէ կերպ հալածանքների չպիտի ենթարկվի եւ կաշկանդված չպիտի լինի։ Հիմա կա այդպիսի բան։ Ոչ, մենք հիմա քաղաքացիական հասարակություն չունենք։ Չունենք ընդհանրապես։ Ունենք, հիմա գրեթե չունենք։ Ասում եք չունենք, ինչից հետո մենք չունեցանք։ Դե որովհետև մենք ունենք քաղաքացիական հասարակության օրինակներ, օրինակ այդ Մաշտոցի պուրակի դեպքերի ժամանակ, տրանսպորտի թանգացման ժամանակ տեսնում էինք այդ քաղաքացիական էլեկտրիկ Երևանը եւ այլն, սակայն կամաց-կամաց այդ քաղաքացիական հասարակությունը եւ համակարգը ընկճվեց, ճշվեց, հալածվեց, որի արդյունքում դադարեց գործունեությունը։ Ինչ է պետք անել, որպեսզի ունենանք, ընդհանրապես պետք է ունենանք, կա կարիք ունենալու։ Անպայման, քաղաքացիական համակարգը մի լծակ է, որով հասարակ քաղաքացին կարողանում է ազդել երկրի քաղաքական անցուդարձի, քաղաքական դաշտի վրա։ Եվ քանի որ դուք բժիշկ եք առողջապահության համակարգից, ես ուզում եմ հարցազրույցի ավարտին խոսենք նաեւ այս համավարակի եւ այս օրերի պատվաստումների, շատ քննարկվող այս պատվաստումների մասին։ Դուք պատվաստվել եք։ Ոչ։ Մտածում եք, որ կպատվաստվեք, թե դեռ այդպես պլաներ չունեք։ Ես պատվաստելու որոշում չունեմ, որովհետեւ համարում եմ, որ պատվաստումը վիրուսների դեպքում հարցի ժամանակավոր լուծում է, որովհետեւ վիրուսները շատ արագ մուտացիա են ենթարկվում, եւ դու պատվաստվելով կոնկրետ վիրուսի շտամի դեմ չես ապահովագրում քեզ նույն վիրուսի հաջորդ շտամից, որը կլինի հաշված ամիսներ անց։ Բայց դա չի նշանակում, որ պատվաստվելը սխալ է, պատվաստվել արժե տարիքով անձանց համար, խոցելի քրոնիկական հիվանդություններ ունեցող։ Իսկ պատվաստանյութերի միջև տարբերակում կա, ռուսաստանից են, արևմուտքից են, արևմուտքից։ Արևմուտքի պատվաստանյութերը, օրինակ AstraZeneca-ի մասին ոչ լավ տվյալներ կան բարդությունների առումով, մյուս պատվաստանյութը օրինակ Pfizer-ը, ռուսականը։ Սպուտնիկ V-ի մասին ճիշտ որ ասեմ, բացասական բաներ դեռևս չեմ լսել։ Տարօրինական, որ չեք լսել ռուսականը եւ ոչ մի բացասական։ Հատեսնում եք, որ ես այնքան էլ հակառուս չեմ։ Եվ վերջում, պարոն Գասպարյան, կա մի բան, որի մասին կուզեիք խոսել շատ հակիրճ, բայց մենք չհասցրեցինք անդրադառնալ այդ հարցին։ Միայն շատ հակիրճ, որովհետեւ արդեն շատ հակիրճ, այսօր մայիսի 28-ն է, մեր ամենանվիրական տոնն է, 103 տարի առաջ ճիշտ այսօրը հայ ժողովուրդը մազապուրց
ցեղասպանությունից մազապուրց եղած հայ ժողովուրդը ուղեց իր մեջքը եւ ջախջախիչ հաղթանակ տանելով սարտարապատում վերականգնեց մեր անկախությունը։ Մենք պիտի արժանի լինենք այդ սերնդին եւ շարունակելով նրանց գործը վերահաստատենք ինքնիշխան Հայաստանը եւ վերածնենք առաջին հանրապետությունը։ Արյունից ծորած կարմիր մի երիզ, երկնքից պոկված կտոր մի կապույտ, հասուն հասկերի շող նարնջագույն եւ 6 դարերի խավարի վրա դրոշ եռագույն։ Շնորհավոր մարիսի 28։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը ազգային ժողովրդաբարական Բևեր կուսակցության նախընտրական ցուցակի առաջին համարը, առաջին անունը Վահե Գասպարյանն էր։ Հանդիպելու ենք։